Տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, ինչպես նաև Գավառ համայնքի ավականու ընդունած կանոնադրության համաձայն, ավականու անդամը պարտավոր է հաշվետու լինել ընտրողներին, ապահովելով համայնքում իրականացվող ծրագրերի և նախաձեռնությունների թափանցիկությունն ու դրանց վերաբերյալ տեղեկությունների տրամադրումը։ Հենց այս նպատակով է մայիս ամսին ստեղծվել Գավառ համայնքի ավականու անդամ Գրիգոր Դաշտոյանի Facebook-յան պաշտոնական էջը։ Էջի շնորհիվ մենք հնարավորություն ունենք ամենօրյա կապի մեջ լինել Facebook-յան օգտատերերի հետ, և ամենակարևորը Facebook-յան էջը հնարավորություն է տալիս վիրազեկել Գավառում տեղի ունեցող իրադարձությունների մասին, ապահովել Գավառ համայնքի բյուջեի թափանցիկությունների հապարակայնությունը, Գավառի տվյալ տարվա բյուջեով նախատեսված ծրագրերի իրականացման ընթացքը ներկայացնել։ Էջում առավել մեծ ակտիվություն է նկատվում ավականու նիստերի կամ համայնքում իրականացված որևէ նախաձեռնության մասին հրապարակումից հետո, փաստում է Գրիգոր Դաշտոյանը։ Facebook-յան օգտատերերը հանդես են գալիս առաջարկություններով և ներկայացնում են համայնքային խնդիրների վերաբերյալ իրենց դիտարկումները։ Դրանք երբեմն լինում են տեսագրությունների միջոցով։ Առաջարկությունները առանձնացվում է ըստ ոլորտների, և դրանք ներկայացվում է և ավականու նիստին, և Գավառի քաղաքապետի հետ է քննարկում, և փորձում ենք բոլոր հարցերին հնարավորության սահմաններում պատասխանել։ Կան խնդիրներ, որոնց անդրադարձել են և լուծում է տրվել, կան խնդիրներ, որոնք գլոբալ են և առաջիկա տարիների ընթացքում լուծում կստանան։ Facebook-յան այս էջը հանրային քննարկումներ իրականացնելու և այս կամ այն նախաձեռնության մասին բնակչության կարծիքը լսելու լավագույն հարթակ է, ասում է ավականու անդամ Գրիգոր Դաշտոյանը։ Վերջին քննարկումը տեղի ունեցավ Գավառի անձնագիր հուշապատի վերակառուցման հետ կապված, և մենք ունենք օգտատերեր, որ հիմնավորեցին և իրենց կարծիքը հաշվի առանք, և ճարտարապետական լուծումների և տարածքի հետ կապված որոշակի հիմնախնդիրներ ներկայացրեցին, դա դարձյալ մենք քննարկել ենք Գավառի քաղաքապետի հետ, և փորձել ենք բնակչության կարծիքը հաշվի առնելով որոշակի փոփոխություններ մտցնել նախագծում։ Էջի գործունեությամբ որպես համայնքի վերաբերյալ ամենատարբեր տեղեկությունների աղբյուրի հետաքրքրված են 18-ից 60 տարեկան օգտատերերը։ Այս վիճակագրության մեջ բավականին մեծ է երիտասարդների թվականակը։ Առաջինը Հայաստանն է Գավառի տարածաշրջանը, որից հետո արդեն Ռուսաստանի Դաշնություն, արտերկրից մենք ունենք բազմաթիվ օգտատերեր, ովքեր հետևում են, և ասեմ, որ նաև դրսի հայերի, մասնավորապես քյավարցիների արձագանքն է շատ մեծ, փորձում են այս էջի միջոցով նաև շփվել և իրենց կարծիքը հայտնել, ինչը շատ կարևոր է։ Էջի սպասարկմամբ Գավառ համայնքի ավականու անդամ Գրիգոր Դաշտոյանն անձամբ է զբաղվում, հաշվի առնելով նաև հրապարակվող նյութերի բովանդակության և ծավալի վերաբերյալ խորհուրդներն ու դիտողությունները։ Նյութերի հիմնական տեքստերը գրվում է իմ կողմից, տեսանկարանումները ֆոտոտարբերակով անում են Վարդգես Խաչատրյանը, Հակոբ Սարգսյանը, իսկ հիմնական տեսանյութերը պատրաստում է Քյավառ հեռուստաընկերության կողմից։ Պաշտոնական տեղեկատվությունից զատ էջն ունի նաև համայնքի պատմամշակութային ներկան ու անցյալը ներկայացնելու առաքելություն։ Այդ օրինակ տեղեկություններն ամփոփվում են բացահայտիր Գավառը խորագրի ներքո։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, ԳՀՄ օր։